Տայքվանդոյի ֆեդերացիան վերջերս մասնակցել է Սոչիում կայացած Սև ծովի գավաթ միջազգային մրցաշարին, մեր մարզիկները վերադարձել են մեդալներով։ Մարզաձևը օլիմպիական է, մարզիկների համար սա փոքրիկ փորձություն էր լուրջ մրցաշարերի նախընթաց, մարզիչներն էլ գոհ են արդյունքներից։ Երեխաները լավ մասնակցեցին, ունեցանք 2 չեմպիոն և 5 փոխ չեմպիոն և 3-4 երրորդ մրցանակային տեղեր։ Մրցաշարը գլխավոր է մեզ համար այնքանով, որ մենք այս զարգացող տենդենց ունեցող աշխարհում, սպորտի աշխարհում, քանի որ մեր սպորտը օլիմպիական ոճ է, երեխաները տեսան իրանց հակառակորդներին։ Մրցաշարը տեղի է ունեցել Սոչիում։ Մասնակիցները հանդես են եկել 8-9 տարեկանների, պատանիների և երիտասարդների միջև, տարբեր տարիքային խմբերում։ Մեր մարզիկները մրցաշարից հետո զգում են պատրաստվածության կարևորությունն ու ավելի լուրջ են նախապատրաստվում հետագա մրցաշարերին։ Չնայած փոքրիկ են, բայց կրած պարտություններից փորձում են դասեր քաղել։ Սա իմ առաջի անգամը չէ, որ մասնակցում եմ միջազգային մրցումների Ռուսաստանում, եղել եմ Էսենտուկիում, Նալչիկում, Պիտիգորսկում, իսկ այս անգամ Սոչիում ես գրավեցի 3-րդ տեղը։ Գրավեցի 3-րդ տեղը, որովհետև հակառակորդները ավելի ուժեղ էին։ Առաջի հակառակորդս Ռաստովնադանուից էր, հաղթեցի, իսկ երկրորդը Սոչիից։ Երկրորդ հակառակորդս ավելի ուժեղ էր ինձ թվում։ Հաջորդ անգամ կաշխատեմ իմ սխալների վրա ու կգրավեմ առաջ տեղը։ Այս անգամ, որ գնացել էի Սոչի, արդեն ավելի ուժեղ էի և կարողացա բռնել 3-րդ տեղը։ Ընտրեցի տեկվանդոն, որովհետև 80% ոտքերով է, 20% ձեռքերով, իսկ իմ ոտքերը ավելի շատ ուժեղ էին, քան ձեռքերը։ Ղրղզստանից Իսլամ Տալկանչի և արդեն 6 տարի Արցախում է բնակվում ու մարզվում։ Մի քանի անգամ միջազգային մրցաշարերի է մեկնել, այս անգամ էլ վերադարձել է ոսկե մեդալով։ Բազմաթիվ անգամներ մասնակցել եմ միջազգային մրցաշարերի, այս անգամ առաջին տեղն եմ գրավել, մեծ դժվարությամբ թեկուզ, բայց մարզ չօգնությամբ։ Վերջին մենամարտում վնասվածք ունեի և մարզիչս հիշեցրեց օլիմպիադայի ժամանակ հաղթանակ տարած մարզիկի մասին, ով նույնպես վնասվածքով հաղթանակեց, և ես նույնպես ոգևորվելով ուժերս մեկ տեղեցի և կարողացա հաղթել։ Թայեքվոնդոյի այս ոճը օլիմպիական է։ Միջազգային մրցաշարերը հղկում են մարզիկներին լուրջ մրցաշարերից առաջ։ Մարզիչ Մկրտչյանը գոհ է իր մարզիկների ցուցաբերած արդյունքներից։ Տարեստարի էլ ցուցանիշների աճ է նկատում։ Թայքվանդոն, քանի որ Իրանից ներկայացնում է օլիմպիական մարզաձև, իսկ գիտենք, որ օլիմպիական մարզաձևերում հաղթանակը պատահաբար չի տրվում, որովհետև ամեն աշխարհի թեկուզ մրցումների ժամանակ 170 երկիր է մասնակցում, և ամենաքիչը 5-7 մենամարտ պետք է ունենա, որպեսզի առաջի տեղ լինել։ Այս 2 տարի է երեխաները արդեն սկսել են ավելի շատ այդ միջազգային մրցաշարերին մասնակցել, դրանց համար իրան շնորհակալություն եմ հայտնում, որ մեր երեխաներին օգնում են, և հույսով եմ, որ այս տենդենսը շարունակելով, փորձ ձեռք բերելով, այս երեխաներից մի օր օլիմպիական չեմպիոն կունենանք։ Մռակած ակումբի Թայեքվանդոյի մարզիչն է անկեղծանում մարզաձևը առաջին հերթին առողջ ապրելակերպ է, մարզիկներին դաստիարակում է ամուր ոգով։ Արցախի համար կարևոր նախապայմանն առողջ սերունդն է, ինչն էլ մարզիչները կարևորում են։ Մեր երեխաներին սովորացնում ենք ունենալ մարտական ոգի։ Առաջի հերթին մեր երեխաները այս մարզաձևով դաստիարակում են ուժեղ և ֆիզիկապես և ոգով, այնուհետև այս երեխաները մեծանալով դառնալու են մեր երկրի պաշտպանները, դառնալու են զինվորներ։ Ընդգլխից մենք իրենց պատրաստում ենք և ֆիզիկապես և հոգեպես։ Սոչիից մեդալներով վերադարձած մարզիկները խոստանում են ավելի լավ նախապատրաստվել մրցաշարերին։ Մարզիչների պահանջներն էլ հստակ են։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր